Ողջույն ձեզ, սիրելի բարեկամներ։ Քրիստոս հարյա վիմերելոց, ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Այսօր ձեզ հետ ուզում եմ խոսել աղոթքի 3 կողմերի մասին, 3 հատկությունների, ոչ թե հատկությունների, այլ ասպեկտների մասին, կողմերի մասին, որոնք անչափ կարևոր են, որպեսզի ձեր աղոթքները դառնան ավելի գործուն եւ ավելի լսելի լինեն Աստծո կողմից։ Եվ այդ 3 կողմերը ներկայացնելու եմ Աստվածաշնչյան օրինակներով, որ տեսնենք այդ ինչպիսի պարագաներում էր եւ ինչպիսի դժվար պարագաներում էր, երբ որ մարդկանց աղոթքները լսվում էին եւ Տերը շնորհում էր նրանց իրենց խնդրվածները։ Բայց նախքանայդ եկեք սկսենք աղոթքով։ Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո, ամեն։ Փառք ես Տեր Աստվածին, փառք ես ամեն ինչի համար, Տեր, փառք ես։ Շնորհակալություն այս գեղեցիկ օրվա համար, որ մեզ տվեցիր եւ հավաքում ես քո հավատացյալներին իրար հետ։ Ողորմիր մեզ, խնդրում եմ, թող քո Սուրբ Հոգին գա մեր վրա, իմաստություն տուր մեզ բոլորիս, որպեսզի լսենք քո խոսքը, կատարենք այն եւ քո խոսքի պատվիրանները, պահողները լինենք։ Փառք Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Սրանից մոտ մի շաբաթ առաջ ես մի հոգևորականի հետ էի խոսում, ով խոսեց այս բաների մասին, եւ դրանք այնքան հետաքրքիր էին, որ ես ուզեցա այսօր կիսել ձեր հետ։ Հարության տոնն անցավ եւ մենք բոլորս այդ հարության շրջանի մեջ ենք մինչեւ Պենտեկոստ, մինչեւ հոգեգալուստ եւ մինչեւ Տիրոջ համբարձումը, այսին դրանից առաջ, բայց մենք պետք է որ մեր զգոնությունը չկորցնենք եւ քրիստոնեական զգոնություն պահենք եւ ապրենք այնպիսի կյանքով, որ Աստուծո հոգին չխորշի մեզանից, ինչպես նա ասում է Ղևտացիների գրքում, այլ որ հավանի մեզ, օրհնի մեզ, իր հաճությունը լինի մեր վրա եւ օրհնություն բերի եւ մեր կյանքերին փրկություն եւ մեր երկրին ու պետականությանը։ Սիրելի ժողովուրդ, աղոթքի մեջ ամենակարևոր բանը ուշադրությունը պահելն է։ Այս մասին ես շատ եմ գրել Facebook-ում եւ նաեւ նախորդ ձայնագրությունների մեջ։ Կարևոր է, որ չթողնենք, որ միտքը այսօր այն կողմ գնա։ Բայց այսօր այդ մասին չէ, որ խոսում եմ։ Դա նպատակն է, որին պետք է հասնել։ Բայց կան 3 կողմեր, որոնք անչափ կարևոր են։ Եվ եթե լավ կլինի, որ եթե ուզենաք օգնել, խնդրում եմ այս ձայնագրությունը կիսեք ձեր ընկերների հետ, կիսեք ձեր էջերին, որպեսզի ավելի շատ մարդիկ տեղեկացվեն այս բանին։ Դուք էլ կօգնեք այդպիսով ավետարանելու գործին, որպեսզի Աստուծո ավետարանը եւ ավետարանի խոսքը ավելի շատ մարդկանց հասնի։ Դրա վրա խնդրում եմ, եթե կարող եք, այնչափ կարևոր բաների մասին եմ խոսելու, որ կիսեք ձեր էջերին, որպեսզի ձեր ընկերներն էլ տեսնեն, լսեն եւ միգուցե իրենց կյանքն էլ փոխեն Աստուծո պատվիրաններին հետեւելով։ Ուրեմն հետաքրքիր մի բաներ են սրանք, որոնց մասին ասել եմ ես։ Առաջի կողմը այդ 3 կողմերից աղոթքի հետ կապված, աղոթքի ժամի հետ է կապված։ Շատ մարդիկ սիրում են աղոթել իրենց հարմար ժամին կամ իրենք իրենց ժամերն ունեն, բայց Աստվածաշնչում մենք տեսնում ենք, որ շատ աղոթքներ են կատարվում եւ գիշերը, ամբողջ գիշեր եւ առավոտ շուտ լուսադեմին, երբ դեռ մութ էր։ Ինչի է կարևոր այդպես գիշերը կամ առավոտ շուտ լուսադեմին աղոթել։ Նախ, որ մեր Տեր Հիսուսն այդպես արեց։ Դուք հիշում եք Մարկոսի ավետարանի մեջ, մի խոսք կա, ասում եմ, եթե դուք բացեք ձեր ավետարանները, Մարկոսի ավետարան գլուխ առաջին, համար 35, այնտեղ Մարկոս ավետարանի չէ այսպիսի նախադասություն ունի, ասում է. Եվ առավոտյան մոտ լույսը բացվելուց առաջ վեր կացավ եւ ելավ գնաց ամայի մի տեղ ու այնտեղ աղոթում էր։ Սովորական նախադասություն չէ, բայց տեսեք ինչ է ասում։ Եվ առավոտյան մոտ լույսը բացվելուց առաջ, այսինքն երբ մոտարապես, նայած թե ձմեռ է թե գարուն, մոտարապես եթե ամառ է, լույսը բացվում է առավոտ ժամի 5:30-ի կողմերը, միգուցե ժամի 5-ին կամ 4:30 կամ ժամի 5-ին լույսը բացվելուց առաջ։ Ինչ է տալիս սա, գիտեք, այս մասին շատ տեղեր կա, որ Տեր Հիսուսը ինքը աղոթում էր ամբողջ գիշեր։ Նայեք, օրինակ Հուկասի ավետարանի 6-րդ գլխում, 12-րդ համարում, տեսեք ինչ է ասում։ Եվ այդ օրերին Հիսուս լեռը բարձրացավ աղոթելու եւ ամբողջ գիշերն անցկացրեց Աստծուն աղոթելով։ Ամբողջ գիշեր։ Ուրիշ տեղ էլ կա։ Գործ կարակելոցում գրում է, որ այսպիսի բան կա, գլուխ 16:25, ասում է. Եվ գիշերվա կեսին Պողոսն ու Շիղան աղոթում էին ու օրհնում Աստծուն։ Կալանավորները նրանց ականջ էին դնում։ Նրանք բանտում էին այդ ժամանակ, բայց տեսեք ինչն է հետաքրքիր։ Երբ էին աղոթում եւ գիշերվա կեսին, ամբողջ գիշեր։ Ուրիշ խոսք էլ կա, օրինակ Սաղմոսի մեջ տեսեք ինչ է ասում։ Ասում է.
118 ծամոս համար 62, ասում է Դավիթ Մարգարեն. «Կես գիշերին ելնում է գողություն մատուցելու քեզ քո արդար դատաստանների համար»։ Այսինքն այս մարդը թողնում էր իր քունը, զարթնում էր գիշերը և ելնում էր աստուն գողություն մատուցելու։ «Կես գիշերին ելնում է գողություն մատուցելու քեզ քո արդար դատաստանների համար»։ Հիմա ի՞նչն է, ինչու համար լավ բան է գիշերը աղոթել։ Ես չեմ ասում պարտադիր բան է գիշերն աղոթել, բայց լավ բան է։ Ինչի՞, որովհետև մենք ունենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրինակը, չէ՞ որ մենք պետք է իր օրինակներին հետևենք։ Եվ նաև, որովհետև մարդիկ, մենք ունենք նաև Աստվածաշնչյան շատ օրինակներ։ Հիմա ես այս մասին, որ պատրաստվում էի, տեսա 3 լավ պատճառ։ Ուրեմն առաջի պատճառը, որ լավ բան է գիշերը կամ առավոտ գիշերան ատեն ժամը 5:30 կամ առավոտ շուտ ելնես եւ քո օրը այդպես շուտ աղոթքով սկսես, երբ որ դերտանեցիները քնած են։ Նայեք, ի՞նչն էր պատճառը։ Օրինակ մեկը, որ Տեր Հիսուսը դա անում էր, ինչպես ասեցի, այդ օրինակը մենք արդացինք բանում, չէ՞, այդ Մատթեոսի ավետարանում, Մարկոսի ավետարանում ասում է, եւ առավոտյան մոտ լույսը բացվելուց առաջ վեր կացավ եւ ելավ գնաց ամայի մի տեղ ու այնտեղ աղոթում էր։ Եվ այստեղ բանալի բառերը հետեւյալն են. առավոտ շուտ լույսը բացվելուց առաջ, դեռ մութ էր, հա։ Հա, էլ ի՞նչ բան տեղ կա, ասում է, աղաչում եմ քեզ, Սամոսի մեջ տեսեք ինչ ասում, ասում է, աղաչում եմ քեզ Տեր, որ առավոտյան լսես իմ ձայնն ու առավոտյան պատրաստ կլինեմ քո առջև կանգնելու։ Սա Դավիթն է ասում։ Հետո լավ բան է առավոտ շուտ Աստուծո ոնց որ պատվիրանները լսել։ Տեսեք ինչ է ասում այնտեղ Սամոսը, ասում է, հա, ես մեկ արդեն ասեցի, առավոտ աղաչում եմ քեզ Տեր, որ առավոտյան լսես իմ ձայնը, առավոտյան պատրաստ կլինեմ քո առջև կանգնելու։ Այսինքն քաջալերում է մարդկան, լավ բան է Աստուծո պատվիրաններ լսել այդ ժամին, եւ երրորդը քաջալերում է մարդուն, եթե մարդը առավոտ շուտ իր օրը սկսում է աղոթքով։ Գիտեք, շատ ժամանակ մարդիկ առավոտ ելնում են, տրամադրությունները այդքան լավ չի բան, բայց եթե մի հատ լավ աղոթք ես անում, իսկական դու եւ քո Աստված սրտիդ մեջ միտքը չշեղվելով, դեռ ժողովրդը տնեցները քնած են, բայց դու քո անկյունում լուր աղոթում ես, աճում ես այդ աղոթքի մեջ, դա քաջալերում է մարդուն, որպեսզի մարդը տնի շեմից, ոտքը դուրս դնի եւ ավելի մեծ ոգևորությամբ, քաջալերությամբ, հավատքով եւ հույսով իր օրը սկսի ապավինելով Աստծուն։ Տեսեք ինչ է ասում Դավիթ Մարգարեն այս մասին, ասում է. «Ես վաղ առավոտյան արթնացա ու աղաղակեցի իմ հույսը դրի քո խոսքերի վրա»։ Որ sense-ն նայում ես, կարծես թե սովորական նախադասություններ են, չէ՞, մարդ կարա անցնի ու չանդրադառնա, ոնց որ Տեր Հիսուսի օրինակը, որ ասում է, «Եվ առավոտ մոտ, առավոտյան մոտ լույսը բացվելուց առաջ վեր կացավ եւ լավ գնաց մի ամայի տեղ ու այնտեղ աղոթում էր»։ Այսպիսի նախադասություն, որ կարդում եք կամ լսում եք, միտք անմիջապես գնում է, «Վեր կացավ գնաց մի ամայի տեղ, որ աղոթում էր»։ Բայց մեկը չի մտածում կամ շատ քչերն են մտածում, որ ոնց լույսը բացվելուց առաջ այդ ի՞նչ բանա, որ Տեր Հիսուսը այդպես մթախառը առավոտ շուտ գնում է հատուկ աղոթելու։ Ուրեմն դա կարևոր բան է, ուրեմն ես էլ այդպեսի մի բան անեմ։ Եվ տեսեք, էլի օրինակ Դավիթը վերում է, ասում է, առավոտից շուտ, նախքան առավոտը, առավոտից շուտ բացվեցին աչքերն իմ, որ քո խոսքերն արտասանեմ։ Սամոս 118, 147-ից 148։ Ուրեմն ի՞նչ է ասում այստեղ, ասում է. «Ես վաղ առավոտյան արթնացա ու աղաղակեցի իմ հույսը դրի քո խոսքերի վրա, առավոտից շուտ բացվեցին աչքերն իմ, որ քո խոսքերն արտասանեմ»։ Գիտեք այդ հոգևորականը էլ ինչ ասեց։ Ասեց, որ միակ բանն է, որ Աստծուց խնդրում ես ու քեզ տալիս է, եթե դու Աստծուց աղոթք ես խնդրում եւ հնարավորություն ես խնդրում իրեն աղոթելու։ Օրինակի համար, ինքը ասես, նայեք, ասես, եթե դու գիշերը զարթնելու սովորություն չունեք եւ բայց մտածում եք, վայ, ինչ լավ բան է գիշերը զարթնեմ, որը մի հատ աղոթք ասեմ, ասում ա 100% եմ ձեզ ասում, եթե դուք հավատքով իսկապես քնելուց առաջ Աստուն ասեք, «Տեր, ես ուզում եմ գիշերը զարթնեմ ու քեզ աղոթեմ, իմ սիրտը քեզ ա ուզում, խնդրում եմ, ողորմյա ինձ, արթնացրու ինձ գիշերը»։ Ասում ա նույնիսկ եթե դուք բուձենիկ եք դրած չնեք, ձեր հեռախոսի բուձենիկն եք դրած չնեք զարթուցիչը, Աստված ձեզ կարտնացնի, որովհետև աղոթքը միակ բանն է, որ դու խնդրում ես եւ ստանում ես, առանց բան։ Մնացած բաները կարող է խնդրես չստանաս, որովհետև քո համար վնասակար է, կամ դեռ շուտ է, կամ դու կարող ես դա չկարողանաս ճիշտ օգտագործես ու քո փրկության գործին ոչ թե օգուտ լինի, այլ վնաս եւ քեզ կործանի։ Բայց աղոթքը, ասում եմ, միակ բանն է, որ երբ որ խնդրում ես Տիրոջից, Տերը տալիս է։ Ուրեմն, այդ հիշում եք, որ խոսում ենք 3 բաների մասին, աղոթքի 3 կարևոր կողմերի մասին։ Առաջինը, եթե հնարավոր է, գիշերը արթնացեք ու աղոթեք երբեմն, կամ ինչքան որ հնարավոր է, երբ որ տնեցիների քնած են, սրտով, հավատքով կամ
ձեր օրը ավելի շուտ սկսեք, ասենք եթե սովորաբար ժամը 7-ին եք զարթնում, փորձեք ժամը 6:30-ից զարթնել կամ 6-ին եւ անց, ելեք ձեր աղոթքն արեք, գիտեք ուրիշ ինչ հետաքրքիր բան կա այս գիշերախառը աղոթելով։ Հետ զգացել եք, որ ասենք գնում եք եկեղեցի, 4 կողմը աղմուկ է, մարդիկ խոսում են, իրար խանգարում են, չեն պահպանում Աստուծո տաճարի երկյուղացությունը, սրբարանի ահ երկյուղացությունը, ու ձեր համար շատ դժվար է այնտեղ աղոթել։ Զգացել եք այդպիսի բան, հա։ Բայց զգացել եք, երբ որ 4 կողմը լռությունը ինչքան լավ է աղոթվում, սիրտը սկսում է աղոթել, ավելի հեշտ է կենտրոնանալ։ Ուրեմն նույնն է այդպես։ Պատկերացրեք այսպիսի մի բան, երբ որ գիշերը ամբողջ քաղաքը, որտեղ որ դուք բնակվում եք կամ շրջակայքը քնած են, մի տեսակ ոնց որ մեղքը շրջապատում եւ շրջակայքում ավելի քիչ է, որովհետեւ մարդիկ քնած են, քնած մարդը մեղք չի գործում։ Ուրեմն այդ ժամանակ եթե դուք առիթից օգտվեք եւ աղոթեք, մի տեսակ ոնց որ դուք մի քիչ ավելի առաջ եք ընկնում եւ ձեր աղոթները ավելի լավ են դասում։ Չեմ ասում, որ արդեն ժամանակ չի, բայց ավելի հեշտ է դառնում այդպես աղոթելը, որովհետեւ հատուկ մի բան կա, որ Տեր Հիսուսը առավոտ շուտ կամ ամբողջ գիշեր կամ դեռ լույսը չբացված գնում էր աղոթում էր։ Ամբողջ հետևանքը, հետևությունը այս կետի, առաջի կետի այն է, որ եթե Տեր Հիսուսն արել է, եթե սրբերն արել են, եթե Աստվածաշնչում բազում-բազում օրինակներ կան, հա ես մոտ մի 7-8 օրինակ ձեզ բերեցի, արվել է, ուրեմն մենք նույնպես դա պիտի անենք։ Լռությունը եւ խաղաղությունը գիշերային նպաստում է աղոթքին։ Ուրեմն խնդրում եմ դա պահեք։ Նախքան երկրորդ կետին անցնելը, նորից ուզում եմ խնդրեմ ձեզ, եթե ձեզանից ոմանք դեռ նոր են միացել, խնդրում եմ ձեզ, եթե կարող եք այս զանգագրությունը կիսեք ձեր աջերին, ձեր ընկերների հետ, օգնեք տարածել, որպեսզի ավելի շատ մարդիկ միանան եւ ավելի շատ մարդիկ լսեն աղոթքի մասին եւ որպեսզի իրենց աղոթքները ավելի գործուն լինեն, ավելի օգտակար լինեն, որպեսզի մեր ազգին օրհնություն գա եւ ողորմություն։ Ուրեմն ասենք երկրորդ կետին։ Երկրորդ կետը սա է։ Դու պիտի ներես քո թշնամուն կամ քո տնեցուն կամ քո մերձավորին, ում հետ որ հարց ունես։ Այստեղ խոսքը չի գնում միջազգային ներողության մասին, չէ՞, դրա մասին չի այդ օրինակները խնդրում չբերեք։ Խոսքը գնում է, ասենք թե ընկերոջդ հետ վիճել ես, կամ եղբորդ հետ վիճել ես, կամ մամայի հետ էս վիճել, կամ papայի հետ, քրոջդ ախո, տնեցներից, բարեկամներից, ընկերներից, գործի տեղը մեկ հետ էս վիճել եւ ներելու հարց կա։ Դու պիտի ներես։ Առավել եւս, եթե դու գիտես, որ ինչ որ մեկը կոդեմ ինչ որ բան ունի, տեղի կամ անտեղի, Տեր Հիսուսը տենց էլ ասում է, դու պիտի գնաս ու իր հետ հաշտվես։ Պողոս առաքյալը սա ավելի է բացատրում, ասում է, ինչքան որ հնարավոր է, ինչքան որ ձեզանից է կախված, հաշտվեք։ Իսկ ձեզանից շատ բան է կախված, ձեզանից կախված է ահավոր խոնարհություն, որ եթե դուք այդ խոնարհությունը ցուցադրեք, ձեզ դուք կարող եք հաշտվել, որովհետև երրորդ կետը, որ պիտի խոսեմ, խոնարհությունը ու ընենց խոնարհության օրինակի մասին է, երկու հատ ավետարանից, որ շատ զարմանալի է ու ամեն մեկս պետք է նայենք մեր մեջ ու տեսնենք մենք կարող ենք տենց բան անել։ Ներելու մասին դուք հիշում եք, երբ որ նախ առաջինը ինչ է ասում Տեր Հիսուսը։ Եթե դուք բացեք ձեր ավետարանները, Մաթեոսի ավետարան գլուխ 5 համարներ 23 ու 26, լեռան քարոզի մեջ Տեր Հիսուսն ասում է. «Եթե սեղանի վրա քո ընծան մատուցելու լինես եւ այնտեղ հիշես, թե քո եղբայրը քո դեմ մի ոխ ունի, քո ընծան թող սեղանի առաջ եւ գնա, նախ հաշտվիր քո եղբոր հետ եւ ապա եկ քո ընծան մատուցիր»։ Եթե մեկը քեզ հետ խնդիր ունի եւ քեզ դատի է կանչում, մինչ նրա հետ դեռ ճանապարհին ես, եղիր իրավախո կանխավ։ Գուցե նա քեզ դատավորին հանձնի եւ դատավորը դահճին ու դու բանտմետվես։ Ճշմարիտ եմ ասում քեզ, այնտեղից դուրս չես գա, մինչեւ չվճարես վերջին դահեկանը։ Մենք այս կյանքում մեր խղճի հետ ճամփա ենք գնում։ Այդ այնպես պիտի անենք, որ մեր խիղճը չտանջի մեզ, որովհետև մեր խիղճը մեզ մատնելու է դատավորին, դատավորը դատավորի է մեզ դահճին։ Իսկ մենք Տեր Հիսուսն ասում է՝ դու իրավախո եղիր, հաշտվիր խղճիդ հետ։ Կարող է մեկին վիրավորես մի բան ժամանակին, հիշիր, մի հատ հիշիր, տես կյանքում ինչ ես արել, կարող է մի սխալ բան ես արել, ու մի ասեք, որ սխալ բան չեմ արել, կարող է ոչ մի բան չես արել, բայց ամեն մարդ էլ հպարտություն ունի, ամեն մարդ էլ նախանձ ունի, ամեն մարդ էլ եսասիրություն ունի, ամեն մարդ էլ չի կարում իր կրքերը զսպի, ամեն մարդ էլ չի կարում իր լեզուն զսպի։ Իսկ Պողոս Առաքյան ասում է, թե դուք ձեր լեզուն զսպեք, դուք կատարյալ մարդ կլինեք։ Հա։ Ուրեմն տեսեք, բայց ինչ ասում Տերը, ասում է, եթե սեղանի վրա քո ընծան մատուցելու լինես եւ այնտեղ հիշես, թե քո եղբայրը քո դեմ մի ոխ ունի, քո ընծան թող սեղանի առաջ եւ գնա։ Նախ, այստեղ էլ նախը շատ կարեւոր բառ է։ Նախ հաշտվիր քո եղբոր հետ եւ ապա եկ քո ընծան մատուցելու։ Ուրեմն Տեր Հիսուսը մեզ սովորացնում է, որ նախքան մեր աղոթները մենք պետքա փորձենք ինչքան հնարավոր է հաշտ լինենք
գոնե մեր շրջապատի մարդկանց հետ, կամ մեր աշխատանքի տեղը, կամ գործի տեղը, կամ դասի տեղը, կամ դպրոց, եթե ուսանող եք ձեր ուսանողական միջավայրում, կամ տնեցիների հետ, պետք է հաշտվի, ժողովուրդ ջան։ Ես պատմություններ գիտեմ, որ մարդիկ տարիներով ոխ են պահել իրար դեմ, և մարդիկ, ես հիշում եմ, երբ որ ես դպրոցական ուսանող էի, երրորդ չորրորդ դասարանում ենք, մեր կողքի դասային տղաներից մեկից հետ կռվեցինք, և այդպես նույն շենքում էլ ապրում ենք, և տարիներով իրար հետ չխոսացինք, հետո մեծացել ենք, այն բանը արդեն տեսնում ենք, իրար մի տեսակ ամաչում ենք, և շատ եմ զղջում այդ ամեն ինչի համար, պետք չի, որ այսպես լինի, բարեկամներ, ազգականներ, իրարից տարիներով ոխ են պահում, ժողովուրդ ամութա։ Եվ հիշեք, եթե դուք ոխ եք պահում, չեք կարող մի բան հաշտվեք, բա դուք ո՞նց եք կիրակի օրը գնալու եկեղեցի, եթե պատարագի եք գնում։ Գնացեք, խնդրեք, հա, բանա, խոնարհությունը պահանջում, հիմա երրորդ կետը դրա մասին է, տեսեք դեռ ինչ էր կա։ Բայց նախքան երրորդ կետին անցնելը, ուրիշ մի բան էլ կա։ Հիշում եք, երբ որ Տեր Հիսուսը պատմեց մեզ լեռան քարոզի ժամանակ, հայր մեր աղոթքը, աշակերտներն ասին, չէ, ինչպես աղոթենք, ասեց, երբ դուք աղոթքի կանգնեք, այսպես աղոթքի կանգնեք, և ինչ ասեց, հայր մերը, եթե դուք հայր մերը ուշադիր զննեք, այնտեղ 7 կարևոր կետեր կան, մեկը մեկից կարևորն է, օրինակ հայր մեր որերիք ինձ տես, թող սուրբ լինի քո անունը, Աստուծո անունը պետք է սուրբ լինի, չէ՞, մեր սրտերի մեջ, դա շատ կարևոր է, պետք է դու սրտիդ մեջ վատ բաներ չմտածես, միտքդ մաքուր պահես, սուրբ պահես Աստծո անունը, թող գա քո արքայությունը, ոնց կարևոր չի, ինչքան կարևոր է, չէ, ով չի ուզի Աստծո արքայությունը գա, թող քո կամքը լինի երկրի վրա, մտածում ես սրանից էլ կարևոր բան, տեսեք երկրի վրա ինչ է կատարում, թող քո կամքը լինի, մեր ամենօրվա հացը տուր մեզ այսօր, չէ, հա, ոնց ամենօրվա հացը չլինի, ոնց պիտի ապրենք, ոնց պիտի բանանենք, չէ, և ներիր մեզ մեր պարտքերին, ինչպես որ մենք ենք ներում մեր պատապաններին, և մի տար մեզ փորձության, այլ փրկիչ չարից, ինչքան լավ բան է, չէ, չարից փրկվել, մի խոսքով 7 բանի մասին է խոսում Տեր Հիսուսը, և ընդամենը մեկ բանի մասին է մեկնաբանություն տալիս աղոթքը սովորեցնելուց հետո։ Նորից ասեմ, Տեր Հիսուսը, երբ որ սովորեցնում էր հայր մեր աղոթքը, այնտեղ խոսում է 7 տարբեր բարակապակցությունների կամ պարբերությունների կամ խնդրվածների մասին, բայց աղոթքի վերջում կարևոր է համարում միայն մեկի մասին մեկնաբանություն տալ, ու ասել, որ ձեր աղոթքը կախված է սրանից, պայման կա։ Աղոթքի մեջ այդ պայմանը կա, և Տեր Հիսուսը շեշտում է այդ պայմանը, դա ներելն է։ Նայեք ինչ ասում Տեր Հիսուսը, հենց որ աղոթքը սովորեցրեց, Մատթեոսի ավետարան գլուխ 6 համարներ 15-16, եթե ունեք ձեր ավետարանները ձեր մոտ, խնդրում եմ բացեք, մենք պետք է սովորություն դարձնենք աստվածաշունչը ձեռքներից տակ ունենալ, բացել, նայել, իմանալ, որպիսի կարողանան կողնորոշվել։ Ուրեմն մեն Մատթեոսի ավետարանի 6-րդ գլխում, դա լեռան քարոզի մեջտեղն է, 15-16-րդ պարբերություններում Տեր Հիսուսն ասում է. Եթե դուք մարդկանց ներեք իրենց հանցանքները, ձեր երկնավոր հայրն էլ ձեզ կների։ Իսկ եթե դուք մարդկանց չներեք իրենց հանցանքները, ձեր հայրն էլ ձեզ չի ների ձեր հանցանքները։ Տեր Հիսուսը 7 բան սովորեցրեց աղոթքի մեջ, բայց միայն մեկի մասին հարմար գտավ ու կարևոր գտավ, որովհետև մնացածը կախված են դրանից, մեկնաբանություն տալ։ Եթե դուք մարդկանց ներեք իրենց հանցանքները, ձեր երկնավոր հայրն էլ ձեզ կների։ Եթե դուք չներեք, դուք է չեք ների։ Հիմա ձեզանից ոմանք կարող է հարցնել, բա ներեն ինչ կապ ունի ուրիշ բան խնդրելու հետ, հա։ Եվ որ ասենք, թե ձեր երեխեքը չարություն են անում, իրար հետ կռվում են, ու դուք տեսնում եք, որ մեկը սխալ է, և ինքը պետք է ների մյուսին, հետո այդ սխալը ձեզ գալիս ասում է, պապա ինձ հեռախոս տուր, կտակ իրան, ես չեմ տա, կա ասի պապա ինձ կոմպյուտեր առ, պապա ինձ հեծանի վար, կամ էս առ, կամ էն առ, դուք կտակ, դուք ասեք, ոչ տղա ջան, դու մինչև ես հեծանիվը կամ ես հեռախոսը կամ ես ավտոն, որ ուզում ես, դու լիքը գործ ունես անելու, դու պետք է գնաս քո քրոջ հետ հաշտվես, դու պետք է գնաս քո հորողպորտողու հետ հաշտվես, դու պետք է գնաս քո մորաքրոջ աղջկան ներես, որի հետ գժտված ես, չգիտեմ, օրինակներ եմ ասում սենց, երբ որ ներում ենք, մեզ ներվում է, երբ որ ներում ենք, մենք սկսում ենք բուժվել, հիշում եք քանի դեպքա, որ Տեր Հիսուսի մոտ հիվանդ էին բերում, օրինակ մի անգամ կարծեմ Մարկոսի ավետարանի մեջ էր, երբ որ 4 ընկերներով իրենց ընկերոջը բերեցին, հիշում եք, կաղ ու անդամալույց, և տեղ չկար, երթիկը քանդեցին, որ երթիկից իջացնեն, Տեր Հիսուսը ասում տեսնելու նրանց հավատքը, նայեց նրան, հիշում եք ինչ ասեց, չասեց է, հիմա ես քեզ կբժշկեմ, ասեց, քո մեղքերը ներված են, ու այդ մարդը ելավ իր մահիճ առ ու գնաց։ Ներվելը Աստծո կողմից անչափ կարևոր է, և Տեր Հիսուսն ասում է, որ եթե դուք ուզում եք ձեր աղոթները լսվեն, դուք պետք է գնաք հաշտվեք, դուք պետք է իրար ներեք, դուք պետք է ձեր այդ սրտից այդ արգելքը, այդ ծանրությունը, որ ոխ ունենալ ինչ-որ մեկի դեմ, հանեք թափեք, որ դուք ներողամիտ մարդիկ դառնաք։ Ուրեմն երկրորդ կարևոր այդ կողմը
ներելն է ժողովուրդը, սրա մասին բան, ով նայեք ձեր կյանքում, հիմա բավական մարդիկ ես նայում եմ, լսում եք, ով ունեք, որին պետք է ներեք, որի հետ հաշտված չեք, որի հետ գժտված եք, կարող է ինքնա մեղավոր, բայց Տեր Հիսուսն ասում է, եթե գիտես, որ քո եղբայրը քո դեմ մի բան ունի, գնա թող քո ընտան, մի աղոթի, գնա նախ հաշտվի, դա է աղոթքը առաջ երթին, ուրեմն դու պետք է գնաք և իրենց հետ փորձեք լեզու գտնել, հաշտվել, ասես, ասենք թե դուք եք անմեղ են, մյուսը մեղավորը, գնաս ասես, գիտես, լավ, հիմա ասես բան ա եղել, դու ինձ անից ոնց որ թե նեղացած ես, ոնց անենք որ հաշտվենք, ես եմ մտածում ես, որ ես եմ մեղավոր, լավ, ես ներողություն խնդրեմ, ոնց անենք որ հաշտվենք, եթե ինչքան հնարավոր ա, բայց կարող այդ մարդը ընդհանրապես իրտը քարացած լինի, բայց այն ժամանակ Աստված կտեսնի, որ դու իսկապես քո սրտից ծնված քայլ արեցիր դեպի հաշտությանը, կամ քայլ արեցիր դեպի ներելու, բայց ուրիշ բաներ է կա, մարդ կա գալիս է ներողություն ա խնդրում, այս մեկի սիրտը այնքան է ծանրացած ու քարացած, որ ինքն ընդհանրապես չի ներում իր մերձավորին, ուրեմն դու պետք է սովորես ներել, որպեսզի քո աղոթքը ավելի գործուն լինի, և երրորդ բանը, որ ուզում եմ ձեզ պատմել, խոնարհության մասին է, հիմա ես ձեզ երկու օրինակ ցույց կտամ, մեկը ընդհանրապես ծանր օրինակ, որ ես չգիտեմ ձեզ այնց ով կդիմանա, հիմա ես որ պատնեմ, ձեզ հետ կհաշտեմ, կասեմ, ժողովուրդ, դուք սենց վիճակի մեջ, կարայք դիմանայք ու այսպիսի պատասխան տայք, բայց տեսեք, որ այդ խոնարհության մեջ էր, որ այդ անձի խնդրվածքը իրեն տրվեց, բայց նորից, եթե հնարավոր է, խնդրում եմ, կիսեք սա այս ձայնագրությունը ձեր էջերին, ձեր ընկերների հետ, որպեսզի ավելի մարդիկ իմանան այս բաների մասին և իրենց աղոթներն էլ ավելի գործուն լինեն, այսպիսով դուք կօգնեք ավետարանը տարածել մեր ազգի մեջ, որ օդի ու ջրի պես անհրաժեշտ է, որպեսզի մարդիկ Աստծո խոսքը լսեն և ապաշխարություն առնեն իրենց կյանքերի մեջ, ուրեմն սիրելի բարեկամ, երրորդ պայմանը կամ կողմը գործունյա և լսելի աղոթքի, դա խոնարհությունն է, դու պիտի խոնարհվես, ամբարտավան մարդու խնդրվածքը չի տրվում, եթե ձեր երեխաները չար են, իրենց ամբարտավան են պահում, խոնարհություն չունեն, ձեր հետ հաշտ չեն, ձեզ չեն հետևում, ձեր խոսքը չեն լսում, դուք իրենց խնդրվածները չեք տա, իրենց խասածը չեք լսի, իրենց հակառակ անկյունքը կանգնացնեք, կամ էլ իրենց այնպիսի պայմանների մեջ կդնեք, մինչև որ խելքները հավաքեն գլուխը, շատ ազգերի հետ այսօր դա է կատարվում ամբողջ աշխարհում, բոլոր ազգերը, բոլոր անհատները ստանում են արժանիորեն իրենց արժանի, իրենց գործերի արժանին, ինչպես որ ավազակն ասեց խաչի վրա, բայց հիմա այդ խոնարհության մասին, առաջի օրինակը մի քիչ ավելի հեշտ է, չնայած էլի դժվար, երկրորդ ավելի ծանր, առաջի օրինակը, եթե հիշում եք, Տեր Հիսուսը մի առակ պատմեց, Փարիսեցու և Մաքսավորի առակը, այդ առակը այսպես է սկսում, նայեք ասում է, երկու մարդ տաճարի ելան աղոթքի կանգնելու, այստեղ արդեն հետաքրքիր է, չէ, երկու մարդ տաճարի ելան, մեկը Փարիսեցի, մյուսը Մաքսավոր, դուք պետք է հասկանաք, որ երբ որ հրեաների մոտ այդ ժամանակ պատմում էին, մեկը Փարիսեցի, մյուսը Մաքսավոր, ժողովուրդը միանգամից մտածում էր հետևյալը. Փարիսեցին են կինոյի լավ տղենա, որտեղ իրանք ձգտում են պատվիրանները պահել, իսկ Մաքսավորը վատ տղենա, որովհետև իրանք ժողովրդից հարկահանում են, դավաճաններ են, հարկերը ավելի շատ են վերցնում, տալիս են թշնամուն, որ հռոմեական կայսրությունը, չէ՞ որ հռոմեացիները հռոմեական կայսրությունը գրավել էր Հրեաստանը եւ այլն, ո՞ւ միանգամից այդ մտածողությունն է գալիս, ու տեսեք Հիսուսը ո՞նց է շուռ տալիս այդ ամեն ինչը հետո, ուրեմն ասում է, երկու մարդ տաճարի ելան աղոթքի կանգնելու, մեկը Փարիսեցի, մյուսը Մաքսավոր, Փարիսեցին կանգնած էր մեկուսի և ինքն իրեն այս աղոթքն էր ասում, Աստված իմ, շնորհակալ եմ քեզանից, որ ես նման չեմ ուրիշ մարդկանց, ինչպես հափշտակողները, անիրավներն ու շնորհակալ-շնացողները, և կամ ինչպես այս Մաքսավորը, ես և կամ ինչպես այս Մաքսավորը, հələ թողնենք մի կողմ, բայց երբ որ Փարիսեցին աղոթում ասում Աստված իմ, շնորհակալ եմ քեզանից, որ ես նման չեմ ուրիշ մարդկանց, ինչպես հափշտակողները, անիրավներն ու շնացողները, ստեղ վատ բան կա, կարծես թե չէ, չէ, ասում է Տեր Աստված, ինչ լավ է, որ ինձ օգնում ես, որ ես շնացող չեմ, հափշտակող չեմ, անիրավ չեմ, չնայած կարող է իր մեջ այդ ամեն ինչը կա, ես չգիտեմ, ինքը կարող է իրան շատ բարձր դատում, բայց ամեն դեպքում ինքը ընդունում է, որ այդ ամեն ինչը վատ բան է, և Աստծուն շնորհակալություն, ու մեկ էլ ասում է, կամ էլ ինչպես այս Մաքսավորը, որ կողքս կանգնած աղոթում է, յանի դու ինչ ես եկի աղոթե, քո աղոթքով պիտի լսվի, դու կգնա զղջա բան և այլն, ստեղ արդեն ես դուր չի գա ոչ մեկին, չէ, դու ինչ եկել ես աղոթես ու խնդրես Աստծուց մի բան, թե դու եկել ես աղոթքի թե կողքս կանես ուրիշին դատես, և տեսեք ինչ ասում, ասում է, իսկ Մաքսավորը կանգնած էր մեկուսի և չէր իսկ ամենում իր աչքերը երկինք բարձրացնել, ամաչում էր աչքերը վերև բարձրացնել, այլ ծեծում էր կուրծքը և ասում, Աստված, ներիր ինձ մեղավորիս, դուք որի հետ կուզեիք ընկերություն անել, պատվիրանն ասում է, Մաքսավոր է, Փարիսեցին, ինքը Աստուծո օրենքները պահող, բարեգործություններ անող,
10% եկամուտի տաճարին տալացող, ոբշի բարի մարդիկ էին։ Բայց ոնց տեսնում եք ստեղ, բայց ես սրապես չեմ։ Էդ ահա որ մեծամտությունն է, չէ՞։ Դու կուզեիք ձեր տունը տենց մեծամեծ մարդիկ գան, ինչքան էլ որ արտակնապես բարեպաշտներ, ես չէի ուզի։ Ես չէի ուզի ինք երեխեք այդպիսի մարդկանց հետ ընկերություն անեմ, որտեղ իրանցից վատ բաներ են սովորել, ու այդ մեծամտությունը ջարդվելու է իրանց գլխին, ջարդվելու է իրանց ծնողների գլխին և շրջապատի գլխին։ Բայց եթե որ տեսնեք մի մարդ, ճիշտ է, սխալ է ապրում, զգում է, որ սխալ է ապրում, սխալ է ապրել, բայց ասում է Աստված, ներիր ինձ մեղավորից, ես սխալ եմ ապրում, ես մարդը իր մեղքերը տեսնում է, ես մարդը խոնարհվում է, ես այդպիսի մարդու հետ ընկերություն կանեմ, որտեղ ամենագեղեցիկ բանն է, գիտեք, ես աշխարհում, երբ որ մարդը տեսնում է իր մեղքերը և զղջում է և ուզում է փոխվի։ Եվ Տեր Հիսուսն ինչ է ասում։ Ասում եմ ձեզ, սա իջավ իր տունը արդարացած։ Ինչպես արդարացած, Աստուծու առաջ արդարացած։ Աստված լսեց իր աղոթքը և ներեց իրեն։ Ու տեսեք, Տերն ասում է, ասում եմ ձեզ, սա իջավ իր տունը արդարացած, ոչ թե մյուսը, որովհետև ով որ բարձրացնում է իր անձը կխոնարհվի, և ով խոնարհեցնում է իր անձը կբարձրացվի։ Ուրեմն աղոթքի մյուս գլխավոր կողմը պայմանը խոնարհեցնելն է։ Եթե դու քեզ խոնարհեցնես, այդ խոնարհեցնելը դժվար բան է, սա դրա մեջ օրինակ եմ վերելու երկրորդ։ Եթե դու քեզ խոնարհեցնես, Աստված քեզ կբարձրացնի, բայց եթե դու քեզ չես խոնարհեցնում, դու քեզ բարձրացնում ես, դու տունես գնում չարդարացած, իսկ այն մաքսավոր մարդը տունա գնում արդարացած, այսինքն Աստված իրեն ներեց, իր աղոթքը լսեց, իր խնդրվածքը կատարեց, ինքը Աստծո առաջ արդարացավ։ Դրանից լավ բան չէ։ Հիմա ձեզ երկրորդ օրինակը պատմեմ։ Հիշում եք, երբ որ մի օտարազգի կին եկավ Քրիստոսի մոտ մի անգամ, ասեց, աղջիկս հիվանդ է, բուժի, էլի մի բան արա։ Հիշում եք այդ պատմությունը, քանանացի կին էր։ Ես չեմ, չգիտեմ, դուք դետալներին ուշադրություն դարձրել եք, թե չէ, բայց դետալները այնքան զարմանալի են։ Հիսուսը սկզբից չէր ուշադրություն դարձնում, հետո ուրիշ բան ասում, հետո ընդհանրապես ուրիշ բան ասում, որ ես չգիտեմ, քանի մարդ կնի բաներ նրան։ Հիմա կարդամ ձեզ այդ պատմությունը, դու տեսեք, ու դուք ամեն մեկը ձեզ հարցրեք, եթե դուք այդ կնոջ տեղը լինեիք, կամ ամեն մեկս են մի վիճակի մեջ ենք, չէ՞, մեր կյանքում, դուք ինչքան կարող եք խոնարհվել, ինչքան խոնարհվում ես, Աստված այնքան բարձրացնում է։ Հիշեք, հոգևոր պայմանը, որ Հիսուսն ասեց նոր նախորդ առաքի մեջ, ով որ իր անձը բարձրացնի, պիտի խոնարհեցնի, իսկ ով որ իր անձը խոնարհվի, պիտի բարձրանա։ Ուրեմն, բացեք ձեր ավետարանը, խնդրում եմ, Մատթեոսի ավետարան, գլուխ 15, համար 22-ից 28։ Մատթեոսի ավետարան, գլուխ 15, համարներ 22-ից 28։ Պատմությունը այսպես է. Եվ ահա այդ շրջաններից եկած քանանացի մի կին աղաղակում էր ասում։ Նկատեք, կինը քանանացի էր, հրեա չէր։ Հիսուսը նախ եկել էր հրեական ժողովրդի մեջ և ապա ամբողջ աշխարհին չէ։ Եվ ահա այդ շրջաններից եկած քանանացի մի կին աղաղակում էր ու ասում. «Ողորմիր ինձ, Տեր, Դավթի որդի, աղջիկս չարաչար դիվահարվում է»։ Այդ կինը ոնց որ թե լավ կին էր, նա Հիսուսին Տեր է կոչում, նա Հիսուսից ողորմություն է խնդրում, չի ասում բուժի իր բան, ասում է ողորմի էլի մի բան, ինքը ընդունում է, որ Հիսուսն Աստված է, և ինքը ասում է, որ աղջիկը չարաչար դիվահարվում է, այսինքն տառապող կին է, տունը հիվանդ կա, իր երեխեն է, և ասում է, տիրոջը կոչվում է Դավթի որդի, միայն փրկչին էին կոչելու Դավթի որդի, ինքը ամեն ինչ ճիշտ է ասում ստեղ, և ինչ եք մտածում, ինչ պետք է լինի, ենթադրվում է, որ պետք է Տեր ասի, վայ բան, հա, իհարկե, տես, դու ամեն ինչ ճիշտ ասեցիր, ամեն ինչ ճիշտ է քո վերաբերմունքը, իմ նկատմամբ, իհարկե կողորմեմ։ Բայց տեսեք ինչ է կատարվում։ Ողորմիր ինձ, Տեր, Դավթի որդի, աղջիկս չարաչար դիվահարվում է, բայց նա նրան պատասխան չտվեց։ Հիսուսը այդ կնոջը չի պատասխանում, սկի վրեն էլ չի նայում։ Կդիմանաք, եթե Աստված ձեզ տենց պարվի։ Շատ լուրջ վիճակ է։ Հիմա տեսեք, հեսա գնալով ավելի է դժվարանալու։ Այդ կինն էլի շարունակում է, աղաչում է, չի բան անում էլի, որտեղ հուսահատ է բանը, հույսը լրի բանը, ասում է բանը, և նա, բայց նա նրան պատասխան չտվեց։ Նրանից հետո նրա աշակերտները մոտենալով գալիսով Հիսուսին, աղաչում էին նրան ու ասում, արձակիր նրան ուղարկած, որ եթե ոչ, չէ, արձակիր նրան, որովհետև մեր հետևից է աղաղակում։ Հիմա աշակերտներն են, առաքյաններն են գալիս, են Հիսուսին խնդրում են, աղաչում են, ասում են, «Ես կնոջը արձակի էլի, մի բան ասա, հետևներից ես գալիս, թե չէ բաբշե հետևներից գալի»։ Սրանից հետո Հիսուսը ինչ է ասում, ասում է, հիմա պատասխան է տալիս Հիսուսը, նա պատասխան տվեց և ասաց, «Այլ տեղ չեմ ուղարկված, եթե ոչ Իսրայելի տան կորուսյալ ոչխարների մոտ»։ Ինչ է ասում Հիսուսը, հիմա մի հատ հայացքա շնորում ես կնոջը, ասում է, նայ, ասում է, ես ուրիշ տեղ չեմ ուղարկված, բացի Իսրայելի տան
բանը կորուսյալ ոչխարների մոտ։ Այսինքն դու իսրայելի տնից չես, դու կանանացի ես։ Իսրայել նաև նշանակում է հավատացյալ ժողովուրդ։ Ասում են դու ես քո մոտ չեմ ուղարկված։ Պատկերացրեք նոր վիճակը, կարա չէ նեղվեր, վիրավորվեր, բան, ասեր, լավ էլի, սենց էլ, բայց գիտեի դու աստված ես, բայց գիտեի դու փրկիչ ես, բայց գիտեի դու բարի ես, բայց գիտեի սենց։ Դրա տեսեք հետո ինչ ա կատարվում։ Ուրեմն նա պատասխան տվեց եւ ասաց, այլ տեղ չեմ ուղարկված, եթե ոչ իսրայելի տան կորուսյալ ոչխարների մոտ։ Իսկ կինը մոտենալով երկրպագում էր նրան ու ասում, Տեր, օգնիր ինձ։ Պատկերացնու՞մ եք, այսքան մերժվելուց հետո այդ կինը գալիս է, երկրպագում է իրան, ոտերն է համբուրում, ոտերի երկինն է համբուրում, ոտքերի առաջ ասում է, Տեր, օգնիր ինձ։ Ձեզանից ով կմերժեր այս կնոջը։ Բայց տեսեք ինչ է կատարում։ Հիսուսը նրան շուն է ասում։ Այ նա պատասխանեց նրան եւ ասաց. «Լավ չէ մանուկների հացն առնել ու շներին քցել»։ Այսինքն հիմա տեսեք, լավ չէ մանուկների հացն առնել ու շներ։ Հիմա Հիսուսը իրան շուն է կանչում։ Դու ձեզանից ով կդիմանար։ Խոնարհությունն է պետք, չէ՞։ Հիշեք, այս աղոթքի երրորդ պայմանը։ Պետք է խոնարհվել ու շատ խոնարհվել։ Նա պատասխանեց նրան եւ ասաց. «Լավ չէ մանուկների հացն առնել ու շներին քցել»։ Եվ նա ասաց, այսինքն կինը. «Այո, Տեր, որովհետև շներն էլ կերակրվում են իրենց տիրոջ սեղանից ընկած փշրանքներով»։ Այստեղ կինը բավշե է խոնարհվում ու ինչ է ասում, ասում է, Տեր, ինձ մի փշուրն էլ հերիք հա քո ողորմության։ Այո, դու ճիշտ ես ասում, ասում է, այո, Տեր, այսինքն դու ճիշտ ես ասում։ Ես չեմ նեղանում։ Այո, ես շուն եմ, ես չեմ նեղանում, ես արժանի չեմ, ես քանանացի եմ, ես հրեացի չեմ, ես դու իմ համար չես եկել, բայց ես շուն եմ ու ես էլ սեղանից ընկած փշրանքով եմ ապրում։ Ու այդ մի քո շնորհի փշրանքը ինձ բավարարա, քո ողորմության մի փշուրը ինձ բավարարա, քո շնորհի մի փշուրը ինձ բավարարա, որովհետև ես հավատում եմ, որ դու կարող ես անել, ես գիտեմ, որ դու այդքան ուժեղ ես, ու տեսեք սրանից դու ինչ ա կատարում։ Եվ նա ասաց, այո Տեր, որովհետև շներն էլ կերակրվում են իրենց տիրոջ սեղանից ընկած փշրանքներով։ Այն ժամանակ նրան պատասխանեց եւ ասաց, ով կին, մեծ է քո հավատը, թող քեզ լինի ինչպես որ կամենում ես։ Եվ նրա դուստրը նույն ժամին բժշկվեց։ Հասավ ես կինը իր նպատակին։ Հասավ։ Բժշկվեց իր աղջիկը։ Բժշկվեց։ Տարապում էր ես կինը խնդրում, աղաչում մինչև Հիսուսի մոտ գալը։ Իհարկե տարապում էր։ Մխիթարվեց։ Մխիթարվեց։ Ինչ գնով։ Ծայրահեղ խոնարհության գնով։ Ինչ գնով։ Ծայրահեղ վիրավորանքի միջով անցնելով։ Սկզբից Հիսուսը իրան պատասխան իր վրասկի չի նայում, չի պատասխանում, երկրորդ անգամ նայում ասում է, ես ձեր մոտ չեմ ուղարկված, Իսրայելի համար եմ ուղարկված, երրորդ անգամ նայում նրան ասում է, լավ չի մանուկներից վերցնել շներին, դա այսինքն նրան շուն է ասում։ Այս կինը սաղին դիմանում է, ավելի է խոնարհվում, ավելի է խոնարհվում, բան ինչ ա ուզում Տեր Հիսուսը այստեղ սովորել։ Ուզում ա Տեր Հիսուսը վիրավորի մարդկանց։ Ոչ, քավլեց, ինքը եկել ա մարդկանց բժշկելու, մարդկանց փրկելու համար, բայց ինչ ա սովորացնում մեզ Տերը այստեղ։ Որ սիրելի ժողովուրդ, եթե դուք էլ այս աստիճանի խոնարհության հասնեք, ձեզ էլ կտրվի ձեր խնդրվածները։ Բայց մենք դա չենք տեսնում։ Միգուցե կա մեր ազգի մեջ, ես չգիտեմ, որտեվ խոնարհությունը սովորաբար ծածուկ կա լինում։ Բայց դու գիտեք, որ ես Facebook-ում ամեն օր գրում եմ Աստուծո խոսքը, չէ՞։ Եվ ես շատ ընկերներ ունեմ Facebook-ում եւ իմեջի վրա ձեր գրածները ցույց է տալիս։ Ես այնտեղ տեսնում եմ ահագին ամբարտավանություն։ Ես այնտեղ տեսնում եմ ահագին լեզուն չզսպել։ Մենք հիմա շատ դժվար ժամանակներ ենք ապրում մեր ամբողջ ազգով, պետությամբ եւ շատ հեշտակրկերին տրվել, բայց դա քրիստոնեական ձև չի։ Ես այնտեղ տեսնում եմ ահագին հայոյություն, ես այնտեղ տեսնում եմ սևեր ու սպիտակներ, ես այնտեղ տեսնում եմ ահավոր ամբարտավանություն իրար նկատմամբ, սիրո ահավոր պակաս։ Սիրելի ժողովուրդ, այսպես քրիստոնյա լինել չի լինի, այսպես մեր աղոթքները չեն լսվի։ Եթե դուք իսկապես ուզում եք, որ Աստված ձեր աղոթքները լսի, դուք պետք է իրար սիրեք, իրար հետ հաշտվեք, իրար ներեք եւ այս աստիճանի, այս կնոջ չափ խոնարհություն ցույց տաք։ Բայց դու պատկերացնու եք, ինչ որ մեկը ձեզ վիրավորի ու դուք ահավոր խոնարհվեք։ Ասենք գնաք եկեղեցի, հանկարծ մի հատ հոգեվորական ձեզ չլսի կամ կոպիտ խոսա եւ այլն, բայց դուք եք ասեք, «Արա դու ինչ ես, դու ինչ իրավունքով ես իմ այդտենց խոսում, բա հոգեվորականը իրան սենց կպահի»։ Բայց չէ, հակառակ, դուք ձեզ պահեք քանանացի կնոջպես։ Սա մեզ օրինակ ա դրված։
Այս պատմությունը երևի հատուկ եղել է Աստված արտոնելը, որպեսզի մենք օրինակ վերցնենք, որ այ այս տեսակի խոնարհության միջոցով է, որ մեր աղոթքները լսվում են, որ մեր աղոթքները ավելի գործուն են դառնում, եւ մեր կյանքը սկսում է փոխվել, եւ մենք ստանում ենք մեր խնդրվածքը, որովհետեւ եթե այդ աստիճանի խոնարհ անձին 10 իր խնդրվածքը, իրեն վնաս չի տա, որովհետեւ ինքը խոնարհ է, իսկ խոնարհը պահում է բուժողության մեջ։ Բայց եթե դու խնդրվածքը շնորհես ամբարտավան մարդուն, նախանձ մարդուն, հպարտ մարդուն, եսասեր մարդուն, ստախոս մարդուն, կեղծ քրիստոնյա մարդուն, մարդ, ով իրեն քրիստոնյա ասում, բայց պատվիրանները չի պահում, գնում է եկեղեցի, բայց Աստուծո սրբարանի նկատմամբ երկյուղացություն չունի, նա խոսում է, փողաշրխ կասնում, գոռում է, կանչում է, հարցեր է լուծում, երկյուղ չունի Աստծո սրբարանի նկատմամբ, ինչպես որ գրված է Եվտացիների գրքում, նա շաբաթ օրերը չի պահում, 7-րդ օրը չի պահում սուրբ, այլ ասում գնամ 2 կոպեկ աշխատեմ, իմ բիզնեսները ստուգեմ, կամ գնամ խանութը մի քիչ ավելի ապրանք ծախեմ, այսպես չի լինի, այսպես աղոթներ չեն լսվի։ Եվ տեսակ մենք ինչ վիճակի մեջ հայտնվեցինք, չէ՞։ Միգուցե մենք եղծ ենք աղոթում, որտեղ եթե դուք նորից գնաք եւ կարդաք Եվտացիների գրքի 26-րդ գլուխը, դուք այնտեղ կտեսնեք, թե այդ ոնց է լինում, եւ Աստված ասում է՝ «Իմ հոգին կխորշի ձեզանից, չեմ լսի ձեր աղոթքները»։ Իմ հոգին կխորշի ձեզանից, կզզվի ձեզանից։ Ժորժ ջան, մենք այս բաները իսկականից, մենք պետք է մեր քրիստոնեությունը շատ լուրջին ընդունենք։ Թույլ տվեք այսպես ասել, եթե դուք մտածում եք, կամ եթե ձեզանից որևէ մեկը մտածում է, որ Աստված հարիֆ է, ու հա, էլի ես կաղոթենք ու կլսվի, չէ, հարիֆը մենք ենք։ Աստված տեսնում է, որ քո սիրտը մաքուր չի, տեսնում է, որ դու ճիշտ չես ապրում, տեսնում է, որ քո դու մտկովդ ուրիշ բան ես ասում, բայց սրտով ուրիշ, բերանով ուրիշ։ Բայց եթե մենք մեզ իսկապես քրիստոնեա վայել պահենք, բայց եթե մենք իսկապես օրինակի համար քայլ անենք, քայլը ոչ թե պետքա ելնի փողոցներն արվի իշխանություն փոխվի, որ արեցին սխալմամբ ժողովուրդը մի քանի տարի առաջ ու ընկան կեսօրը, քայլը պետքա արվի մարդ իր սրտում, որ տեսնի իր նախանձը, ասի ես նախանձություն ունեմ, ես քայլ անեմ, ես նախանձությունից փորձեմ ազատվել, Տեր ողորմյա ինձ օգնի ինձ։ Մարդը պետքա քայլ անի իր ծուլությունից ազատվի եւ ասի Տեր օգնի ինձ, ինձ արթնացրու առավոտ ժամը 5:30-ից, կամ արթնացրու ինձ առավոտ ժամը 6-ին, ես ուզում եմ առավոտ դեռ լույսը չբացված ելնել եւ փառք տալ եւ իմ օրվա լավագույն ժամերը կամ րոպեները քո հետ անցկացնել։ Տեր, այս մարդուն ուզում եմ ներեմ, հասկանում եմ, որ գժտված եմ, բայց չեմ կարում, իմ հպարտությունը շատ է, Տեր, եթե դու այդքան, ես հավատում եմ, որ դու զորավոր Աստված ես, դու զորությունն ես իրական, օգնի ինձ փշրել, կոտրել իմ հպարտությունը։ Տեր, օգնին ինձ դիմանալ, երբ ինձ վիրավորում են կամ թթու խոսք են ասում, տանը կամ գործի տեղը։ Տեր, օգնին ինձ հնազանդվել իմ ծնողներին, որովհետև ծնողներից դու ես կարգել։ Ճիշտ է, երբեմն իմ ծնողները կարող են անարդար թվան, բայց ես ինձ մեջ ունեմ հպարտություն։ Միգուցե դու արտոնում ես այդ վիճակը, որպեսզի իմ հպարտությունը կոտրես, հենց իմ հպարտությունը կոտրվի, իմ ծնողսել, իմ զոնքաչնել, իմ աներն էլ, իմ կեսուրն էլ ավելի բարի մարդիկ կդառնան, եւ այսպես բազում օրինակներ կան։ Սիրելի բարեկամներ, խնդրում եմ, հիշեք այս երեք բաները, որոնց մասին այսօր խոսեցին։ Լավ բան է, եւ օրինակներով, ինչպես ասեցի, գիշերով աղոթել, կամ գոնե առավոտ գիշերանա, այդ ժամը դեռ լույսը չբացված, կամ այդ առավոտ շատ շուտ զարթնել, ասել, առավոտ կզարթնեմ ու քո առաջ կկանգնեմ Տեր։ Եթե փորտանեցները դեռ քնած են, նույնը սովորեցրեք ձեր տնեցներին։ Միգուցե ամուսիններ եք իր այդ հավատացյալ, ասես, սիրելիս, արի իր այդ զարթնենք առավոտ շուտ աղոթենք, այդպես նոր հետո կոֆեմով եք խմենք, հետո կամ, չգիտեմ, գործի կգնանք, շուտ զարթնենք, Աստծուն տանք։ Գիտեք Աստված ոնց է գնահատում այդ ամեն մի ավելնոր, ծանր, դժվար քայլը, որ դուք անում եք սեփական անձը ուրանալ, որովհետև Տեր Հիսուսն ասել է, ով որ ուզում է իմ հետևից գա, թող ուրանա սեփական անձը, դա առաջի պայմանն է։ Վերցնի իր խաչը եւ գա իմ հետևից։ Իսկ ինչ անշնակում վերցնել խաչը։ Խաչել դրա վրա ձեր վատ խասյատները, խաչել դրա վրա ձեր վատ բնավորության գծերը, ոչ թե ամբողջ կյանքում քաշ տանել, որովհետև խաչը վերջում ուր է գնում, Գողոթա։ Գողոթայում ի՞նչ է լինում, մեղքը խաչվում է, չէ՞, Հիսուսը ամբողջ աշխարհի մեղքը վերցրեց իր եւ խաչվեց, չէ՞։ Նույնն էլ մենք, հպարտություն կա, ուրացի սեփական անձդ, որ կարողանաս այդ խաչի վրա քո հպարտությունը, քո ամբարտավանությունը, լեզու չես կարող զսպել, ճիշտը որ ասեմ, ես էլ չեմ կարող մեկ-մեկ զսպեմ, խաչի դրա վրա, բայց պետքա դու կարողանաս քո սեփական անձը ուրանաս, քո կոմֆորտից քեզ զրկես, որ Աստծո համար մի բան անես։ Ուրեմն առաջինը, լավ բան է գիշերով կամ առավոտ շուտ դեռ լույսը չբացված աղոթել, եւ կարող եք աստուն խնդրել ձեզ գիշերը զարթնացնի, ասեք Տեր, խնդրում եմ գիշերն արթնացրու ինձ, որպեսզի կարողանամ քեզ աղոթել, հավատացեք աստված ձեզ կարթնացնի, բայց մի փորձելու համար մի արեք, դա մեղք է։ Երկրորդ, դու պետք է ներես,
դու պետք է հաշտվես։ Եթե մեկը կոդեմ մի բան ունի, Հիսուսը չի ասում, կապչունի, դու ես մեղավոր, ասում է այդ մարդը կոդեմ մի բան ունի, կարող է ինքը սխալ պատճառով կոդեմ մի բան ունենա, գնա խոսի, ասա զգում եմ, որ քո հարաբերությունը իմ հետ լավ չի, ոնց որ թե ինձանից նեղացել ես, ի՞նչ ա եղել, ինքը կասի սենց սենց սենց, վայ, կասես, գիտես, կներես, չեմ անդրադարձել, մտքովս չի անցել, կամ կներես, հա, ճիշտ է, շատ էր սիրտս նեղված, սենց եմ վարվել, ներողություն եմ խնդրում, կամ էլ կասես, գիտես, բան, կարող ասենք նեղացել, ասել է, բան, դու ինոր ինձ կողքով անցան, ինձ բարև չտվեցիր, ես նեղացել եմ, մրոպներս կախել եմ, դու կարող ասես, գիտես, ինչ, այդ օրը սենց բան էր եղել, սիրտս նեղված էր, նայել եմ, չեմ տեսել, նայել եմ փողոցին, չեմ տեսել, մտքերով լրիվ ուրիշ տեղ էի, խնդրում եմ ներ, եթե մարդը կասի, հա, գիտես ինչ, բոլորը եթե պատահում ասենց բան, հաշտվենք անցնի գնա։ Ուրեմն գնացեք հաշտվեք։ Դրանից հետո ձեր աղոթքը հավատացնում եմ ձեզ Հիսուսի խոսքերնա։ Աղոթքը ավելի կլսվի։ Հետո կգաս քո ընտանը մատուցես եւ քո ընտանը ընդունելի կլինի։ Բայց հիշում եք, որ Կայինի ընտանը ընդունելի չեղավ, բայց Աբելինը ընդունելի եղավ։ Աղոթքն էլա չէ՞ ընծա։ Եվ երրորդը դու պետքա խոնարհվես։ Հիշեք Մաքսավորի եւ Քանան Մաքսավորի եւ Փարիսեցու օրինակը եւ հիշեք Կանանացի կնոջ օրինակը։ Նա մոտեցավ Հիսուսին ճիշտ ձևով։ Հիսուսը չնայեց իրա, չպատասխանեց։ Նա անկավ, աղաչեց, առաքյալներն եկան, աղաչեցին, Հիսուսը շուռ եկավ, ասեց. Ես քո համար չեմ եկել, ես մյուսների համար եմ եկել։ Հիսուսն ասեց. Խնդրում եմ, օգնիր աղջիկս, դիվահարված է, տարապում եմ։ Հիսուսը նայեց, ասեց. Լավ չէ երեխեքիս վերցնել շների առաջ գցել։ Ով կդիմանար սրան, որ սրան նստեք երկար մտածեք։ Ձեր երեխեքին էլ պատմեք այս պատմությունները, որ իրանք էլ փոքր տարիքից աճեն այսպիսի բաներով, թե չէ դառնում են 30-40 տարեկան, նոր լսում են Աստծո խոսքը, բայց չարությունը կրքեր է, իրանց մեջ այնքան ամարթու մեջ արմատացած, որ ահա որ դժվար է արմատախիլ անելը։ Ինչպես ծառը, մատխաշ ծառը կքաշես մի ձեռով, արմատախիլ կանես, բայց եթե ծանր է, ասենք 30-40 տարվա ծառ լինի, դու չես կարող այդի արմատախիլ անել։ Տրակտոր բան պիտի բերես, կտրես, բան անես, ահագին վիրահատես, բան անես, էլի ահա որ դժվար գործ է արմատախիլ անել։ Նույնպես են մեր բնավորության գծերը։ Եթե շուտ ես մեջիցդ հանում, օրինակ երեխեքին գոնե կարաք, չէ՞, տենց անեք։ Շուտ ու լավն ես դնում, լավն է, ինչ որ երկար մնաց մեջը մարդու, էդ էլ կարմատավորվի։ Բարին երկար մնաց, բարի սովորություններ համբերել, դիմանալ, ծնողին լսել, հնազանդվել ծնողին, ապա ինքը բան կլինի, ինքը լավ մարդ կդառնա, հետո էտի շատ-շատ դժվար իրա մեջից դուրս կգա, եթե ինքը հարատևի դրա մեջ, դժվար է դուրս չի գա, բայց եթե դրա մեջ չար բաներ է մնաց, շատ դժվար արմատախիլ կլինի։ Ուրեմն խնդրում եմ, դուք սովորեցրեք ձեր երեխաներին, ձեր տնեցիներին, պատմեք ձեր ամուսիններին այս բանի մասին, Աստուծո խոսքը պետքա տարածվի։ Մեր ազգը այսպիսի վիճակի մեջ է, որովհետև շատերը Աստուծո խոսքը չգիտեն։ Շատերին ես նկատել եմ, որ ասում ես, վայ, ասում ես, չգիտեի, լսում եմ, բան ուզում եմ։ Շատերն էլ կան, որ չեն մտածում, չեն բան անում, վասկով են ընկած, կյանքի վասկով, բանով։ Եթե դուք սիրում եք, չէ՞ որ մենք մի ընտանիք ենք, չէ՞, դուք էլ եք ասում հայր մեր, ես էլ եմ ասում հայր մեր, մեր երեխեքներն են ասում հայր մեր, երբ որ աղոթում են։ Մենք ուրիշ մարդկանց չենք ասում հայր, չէ՞, եթե մենք մեկ հայր ունենք, ուրեմն մենք բոլորս մի ընտանիք ենք, ուրեմն դուք օգնեք, որպեսզի մեր հոր խոսքը գնա հասնի մեր ընտանիքի մյուս անդամներին, մեր մյուս քույրերին ու երեխաներին, որոնք ասենք խաղում են երկու փողոցայինքում ու չեն լսում մեր հոր խոսքը, կամ չեն ուսում լսեն, դուք օգնեք Աստուծո խոսքը իրանց հասնելու։ Երբ որ սեղան եք նստում, օրինակի համար, բարապ բաների մասին մի խմեք, ստիս մտիս կենացներ մի խմեք, եթե կենաց եք առաջարկում, փորձեք այնպիսի կենաց առաջարկել, որ ինչ-որ մի պատմություն լինի, մի դաստիարակչական բան լինի, որ սեղանակիցներին բարձրացնի։ Դուք տեսել եք Հիսուսը, որ գնում էր բան այդ մարդկանց հետ ուտել խմելու։ Ինչ էր ինքը այդ առիթը օգտագործում էր Աստուծո խոսքը մարդկանց սովորեցնելու համար, չէ՞։ Ինքը ինչ էր անում, ինքը առակներ էր պատմում։ Բայց կարող է ինքը այդ առակները պատմելա որպես բաժակաճար, ես չգիտեմ, կարող է հենց այնպես է պատմել։ Բայց երբ որ ես գնում եմ սեղան եմ նստում, ես շատ եմ տեսել, որ ի՞նչ է սեղանակիցների կենացները։ Սեղանի շուրջ ինչքան տղամարդ կա, սաղի կենացը հերթով խմում են, սաղին գովում են, սաղին բարձրացնում են, սաղի ինքնասիրությունն ու մեծամտությունը փոխում են, մարդուն գցում են մեղքի մեջ, իրանք են ընկնում մեղքի մեջ։ Ես մի անգամ մի հատ երեխայի հարցրեցի, ասի, ինչի՞ ես գալիս, հայ երեխա, սփյուռքում, ասես, դուք ի՞նչ եք անում, դուք ասես, դուք մենակ խմում հարբում իրար եք գովում։ Ամոթ էր, շատ ամոթ էր։ Դրա համար մենք պետք է այնպես անենք, որ մեր երեխաներն էլ լավ օրինակներ վերցնեն մեզանից սեղանակիցներից։ Մենք սեղաններ պետք է նստենք ամեն մի բանը, ոչ թե հարբելու համար, այլ ամեն մի բաժակաճառը պետք է մի հատ առակ լինի, մի հատ պատմություն լինի։ Վեցրեք Հիսուսի առակները սովորեք եւ պատմեք բա որպես բաժակաճառ։ Եվ հետո ասեք Ժորժ ջան, խմենք խոնարհության կենացը, որպեսզի բոլորս խոնար լինենք, որովհետև Տեր Հիսուսն ասում է, ով որ բարձրանա, ինքը պետքա խոնարհվի, բայց ով որ իր անձը խոնարհեցնի, Աստված նրան կբարձրացնի։ Ինչ լավ բաժակաճառ է, չէ՞, բոլորը կարող են դա խմել։
Այսպես որ սիրելի բարեկամներ, որպեսզի ձեր աղոթքները գործուն լինեն, պահեք այդ բաները, եթե կարող եք։ Գիշերը կամ առավոտ դեռ լույսը չբացված, երբեմն կամ հաճախակ, ինչքան որ կարող եք աղոթեք։ Եվ երկրորդը՝ ներեք ու հաշտվեք։ Եվ երրորդը՝ ծայրահեղ խոնարհության ձգտեք։ Քանանացիկ կնոջ չափով, որը դժվար է, բայց հնարավոր է։ Աստված մեզ օրհնի, խնդրում եմ տարածեք այս բաները, կիսեք ձեր էջերին, որպեսզի Աստուծո խոսքը մեր ազգի մեջ տարածի, դուք էլ կօգնեք այսպիսով ավետարանել, և կհանդիպենք հաջորդ անգամ։ Ես էլ կփորձեմ ուղիղ եթերներ շուշուտ անել։ Սուրբարության տոնը անցավ, զատիկ անցավ, Քրիստոս հարյավ իրար ասեցին, բան բոլորը գրեցին իրենց էջում, բայց մեզանից սպասվելու է այդ խոսքերը, որ մենք ասել ենք իրար, Աստված պահանջելու է, ասելու է, դու ցույց տվեցիր, որ դու հավատացյալ ես, բայց ինչի ես սենց անում, բայց ինչի քո լեզուն չես զսպում ստեղ, բայց ինչի սենց արեցիր, ով պետք է կարողանա պատասխան տա, երբ որ էսպես եղավ։ Ուրեմն մենք պարտավոր ենք քրիստոնեական կյանք ապրել, կիրակի օրերը եկեղեցի գնացեք, պատարագին մասնակցեք, սովորեք, սրտով աղոթեք, բարի գործեր արեք, պատվեք տիրոջ 7-րդ օրը, պատվեք տիրոջ սրբարանի երկյուղն ունեցեք, որ մտնում եք եկեղեցի, լուր մնացեք, փորձեք իրար բարեբալու, չտան ընդեղ գյալաջի անելու տեղ չի, այլ ասեք, սա Աստուծո տունն է, պատվեք եկեղեցու սրբությունը։ Հենց դրա համար էլ Աստված ժողանում է Ղեֆտացիների գրքի 26-րդ համարում։ Եվ խնդրում եմ, միատել բացեք Ղեֆտացիների գրքի 26-րդ գլուխը և կարդացեք, ու դուք կիմանաք ինչ անել։ Դե լավ, Աստված ձեզ օրհնի, բարի օր, և կհանդիպենք հաջորդ անգամ։ Քրիստոս հարյավ իմ մեռելոց, ձեզ և մեզ մեծ ավետիս։